Քրեական գործ հարուցվել էր։ Անմիջապես էր հարուցվել քրեական գործ։ Եվ ձերբակալված մարդ էլ կար։ Բայց այտենց վերցնես եւ ղեկավարներին ձերբակալես, կարող էր միանգամից շատ շատանալ։ Եվ իրոք այդպես էլ եղավ։ Երբ որ մենք ձերբակալեցինք, դրանից հետո մարդկանց թիվը ավելացավ։ Բայց հիմնական պատճառը դա չէր, մարդկանց թվի ավելացումը։ Այստեղ էլ մի հայկական ասացվածքի անդրադառնանք, Վազգեն ջան։ Ասում է, եթե իմանայի որտեղ էի ընկնելու, մի հատ փափուկ բարձ կդնեի, էլի տեղ։ Եթե իմանայինք վերջը էսպես էր լինելու, այն գլխից կանխեինք։ Այսինքն այդ հանցագործություն չէր, երբ որ, ինչպես դու ասացիր, ներքնաշորով փակում են այդ տեսախցիկը եւ այլն, էլի։ Այնպես որ հեշտ է կողքից մտածել, հո մենակ ռադիոտունը չեն ասում։ Մի խումբ էդ է ասում, մի մեծ խումբ ուրիշ բան է ասում, մի մեծ խումբ երրորդը։ Երրորդն է ասում, այդպես շարունակ։